Տաթև եւ Գարեգին ջան, ես ձեզ շնորհավորում եմ եւ մաղթում եմ ուրախ եւ երջանիկ կյանք։ Լիքը սեր եւ ամենակարևոր խաղաղություն։ Հա, Տաթև ջան, մոռացա ասեմ, որ նեղացնող լինի, գիտես ում դիմես։ Ձեզ ես նրկան եմ եւ ես եկել եմ Գլենդելից ոչնչարհաբերեմ իմ շատ-շատ սիրելի ընկեր Տաթևին։ Ես ուզում եմ, որ դուք միշտ լինեք երջանիկ, միշտ ժպտակ եւ շարունակեք տարածել գեղեցիկ հայոց լեզուն։ Վայ, բաց վերջապես գտա։ Բարև, ես ավելի առաջ մի հայերենի դասարան գնացել եմ, բայց այս մեկն ավելի շատ եմ սիրում, որովհետեւ դուք ավելի բարի եք, գեղեցիկ եւ ամենակարևորը ուրախ մարդիկ։ Ես ցանկանում եմ ձեզի, որ միշտ ուրախ ելնեք։ Բա-բայ։ Տաթև ջան, ես քո ամուսնության համար շատ ուրախ եմ, ու ես քեզ այս վարդագույն վարդն եմ ուրախարկում։ Տաթև, ես շատ ուրախ եմ, որ դու ամուսնանում ես ու ուրախ ու երջանիկ օրեր քո ամուսնու հետ եւ վայելես։ Բարև ձեզ, բարև Տաթև ջան, ես ուզում եի շնորհավորեի ձեր երկուսի ամուսնության օրը։ Ցանկանում եմ ամենալավ եւ բարի բաները, միշտ իրար հետ ուրախ եղեք եւ բախտավոր։ Բայց բարև Տաթև, շնորհակալ փոք Շնորհավորեն կոպեսակը։ Շնորհավորեն։ You're so fun. Շնորհավոր քո հարսանեկին. Congratulations on your wedding, Tatev. Շնորհավոր քո հարսանեկին. Congratulations on your wedding. We wish you a lot of joy and love. How about Lucky? What does he want to say? Congratulations. Lucky. Lucky says congratulations. Tatev jan. Շնորհավոր քո ամուսնությունը։ Բարև Տաթև ջան։ Հույսով եմ շատ լավ լինես եւ շատ ուրախ օր ես ունենում։ Քեզ ցանկանում եմ շատ փայլուն եւ հաջող ապակա եւ հույսով եմ, որ շատ ուրախ մեղրամիս ունենաք։ Ու մեղրամիսից շատ երկար լինի, որ դու հանգստանաս, համեն մենք էլ հանգստանանք։ Ու որ Գարեգինը շատ լավ հազվի լինի քո համար։ Բայ։ Շնորհավորում եմ ձեր ամուսնության օրը։ Ես ձեզ մաղթում եմ անսահման սեր, երջանկություն եւ երկար տարիների սիրող կյանք։ Իմ սիրելի Տաթև ջան, ես հպարտեմ քեզնով։ Դու իմ առաջին հայ լեզվի դասատուն ես։ Քո շնորհիվ ես սովորել եմ հայերեն գրել եւ կարդալ։ Շնորհակալություն։ Ափսոս, ես ձեր հետ չեմ այսօր։ Շատ կուզեի, բայց չի ստացվում։ Ես ձեզ մաղթում եմ անմոռանալի օր, սիրող Դավիթ։ Շնորհավոր Տաթև, բաչիկներ քեզ Կանադայից։ Աթևիկ եւ Գարեգին, շնորհավորում ենք ձեզ։ Շնորհավորում ենք ձեզ։ Ես Սամվելն եմ։ Ես է Սոֆիան եմ։ Շատ հաճելի։ Մենք հեռավոր Կալիֆոռնիայից ենք ձեզ շնորհավորում եւ Աթևիկը մեր լավագույն ուսուցչուհիներից է, որ աշխարհով մեկ սփռված հայերին սովորեցնում է հայոց լեզու եւ դա շատ գնահատելի ու կարեւոր աշխատանք է։ Եվ ուրախ ենք ունենալ մեր կոլեկտիվում իրպես հոյակապ անձնավորություն եւ ուրախ ենք, որ մեր ուսուցչուհիներից մեկը այսօր ամուսնանում է։ Շնորհավորում ենք, ցանկանում ենք, որ երջանիկ լինեք ու շատ բալիկներ ունենաք։ Շնորհավորում ենք ձեզ։ Ամենակարևոր բանը, այսինքն, ինչպես ասում էր մի հին հույն փիլիսոփա,
եկամ ամուսնացողն է փոշմանում կամ չամուսնացողն է փոշմանում, դրա համար ավելի լավ է ամուսնանաք, երջանիկ եղեք։ Tatev.